Այլ ակորոսյանը գրում է. Այսօր կան երբեք, մենք պետք է գիտակցենք, որ մեր փրկությունը մեր միասնության մեջ է, և պետք է ասկանանք, որ 21-րդ դարը լինելու է կոսմոպոլիտիզմի դարաշրջան, որտեղ մերժում են բոլոր ազգությունների և ազատությունների գաղափարը։ Ուստի ելնելով հայ ժողովրդի պատմության դարը փորձից, մենք պետք է լավ ավելի համախմբված և միասնական լինենք, որ նորից չդառնանք հզոր պետությունների ձեռքի մանրադրամը։ Եվ ուրեմն հստակ պետք է գիտակցենք, որ աշխարհում չկա և չի կարող լինել այնպիսի մեծ զոր զենք, որը կկարողանա հաղթել միասնական ու մեկ բռունցք դարձած մի ողջ ժողովրդի։ Սա է մեր փրկության Փարոսը, սակայն շատերի կարծիքով պատմությունը կրկնվում է, այնինչ պատմությունը ոչ թե կրկնվում է, այլ մեզ հիշեցնում է դասեր քաղելու, շտկելու մեր սխալները։ Հիշենք, թե ինչ ունենք 100 տարի առաջ, մասնատված միասք, ու հենց մեր մասնատվածության պատճառով բարբարոս թուրք Սելջուկին հաջողվեց Գերմանիայի հովանու ներքո բնաջնջել մեզ, մի ողջ ժողովրդի, այնուհետև մի կողմից սով, որբ երեխաներ, քաղաքական անտուն ժողովուրդ, մյուս կողմից վայ դաշնակներ, բոլշևիկներ, ռազմավարներ, հնչակներ ու հազարումի զրտու զիբիլ անհատներ, որոնց պատճառով ունեցանք այն, ինչ ունեցանք։ Իսկ այսօր ունենք ազատ անկախ հայոց պետականություն, որի շուրջը պետք է համախմբվի անկոտրում ողջ հայությունը, իսկ բարբարոսներից փրկվելու միակ ելքը նրանցից փոքր Ասիան ու Կովկասը ազատագրելն է։ Կարծես բոլորն են այս մասին գիտակցում, սակայն ցավում եմ, որ վերջերս շատերը անգիտակցաբար լցվել են ազգի տարբեր հատվածներում, հակահայկական կարգախոսներով միմյանց մեղադրել դավաճանությունների մեջ, 64-ը խառնելով իրար։ Արցախում տեղի ունեցած հանրավակը պետք է միայն ողջունել, քանի որ արցախցին դարերով ապրել է ուրարտական պետության լեռնային հատվածում, անկոտրում կամքով պայքարում է իր ինքնորոշման իրավունքի համար, պետք է դատապարտել և խիստ պատժել 44-րդ պատերազմի դավաճաններին ու դասալիքներին։ Նման վիժվածքներ կան բոլոր երկրներում, ուստի նրանց պատճառով չպետք է պարակտել մի ողջ ժողովրդի, հատկապես Ռուսաստանում ապրող մոտ 3 միլիոն մեր հայրենակիցներին։ Հանրավակին մասնակից բարբարոս ցեղատեսակին դատապարտելուց առաջ ձեզ հարց տվեք, թե ով է մեղավոր, որ նրանք միջորս գտնվում են ազատության մեջ։ Դեռ ավելին, ինչու պետք է պատգամավորի մանդատով նրանք գրավեին ընդդիմության դաշտը։ Կրկնում եմ, Արցախը ուրարտական պետության լեռնային հատվածն է, այն եղել է հայկական ու հավերժ կմնա հայկական։ Առողջ եղեք։ Հոկտեմբերի 28-ին ելույթ ունենալով ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նիստում Ալեքսանդր Լուկաշենկոն ընդգծել է, որ Հայաստանը եւ Ադրբեջանի միջև հակամարտությունը պետք է լուծվի հիմա Իլհամ Ալիևի հետ, առաջնորդի, որի հետ կարելի է պայմանավորվել։ Ադրբեջանն այսօր գլխավորում է մեր մարդը, Իլհամ Ալիևը, ինչ կլինի վաղը, նա հավերժ չէ, ոչ ոք չգիտի։ Ուստի այս սուր հարցերը, որոնց մասին խոսում է Նիկոլ Վավայևիչը, իսկապես հիմա պետք է լուծվեն, Ադրբեջանի ներկայիս ղեկավարության օրոք ասել է Ալեքսանդր Լուկաշենկոն։ Հետո Լուկաշենկոն սկսեց Ռուսաստանին զգուշացնել Ալիևի կորստի մասին։ Մենք շատ սերտ կապեր ունենք ուղափառ Հայաստանի հետ, որը մեզ մոտ է, և մեզ շատ մոտ Ադրբեջան մուսուլմանական պետության հետ։ Սա հատկապես զգայուն է ՀԱՊԿ-ի մյուս անդամների, այդ թվում Ռուսաստանի Դաշնության համար, որտեղ 30 միլիոն մուսուլման կա, ընդգծել է Բելոռուսի ղեկավարը։ Այն, որ Ալիևն ավելի մոտ է Ռուսաստանի և անձամբ Լուկաշենկոին, քան ուղափառ Հայաստանը, կարելի է նաև բարձրաձայն ասել և մատնել Ալիևին, բայց այլ փաստարկներ չեն էլ մնացել։ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի 130 քառակուսի կիլոմետր տարածք, եթե հաշվարկը կատարվում է հակառակորդի առաջնագծից մինչև Հայաստանի տարածքի խորքերը։ Եթե հաշվարկը կատարվում է հակառակորդի առաջնագծից մինչև մեր տարածքի խորքերը, որտեղ հակառակորդը հաջողության է հասել, ապա կազմում է 130 քառակուսի կիլոմետր և մի փոքր ավել, եթե հաշվում ենք մեր առաջնագծից խորությամբ, ապա այդ թիվը ավելի քիչ է կազմում, Արմենպրեսի փոխանցմամբ ասաց Ասրյանը։ Գլխավոր շտաբի պետը նշեց, որ կախված հաշվարկման մեթոդաբանությունից օկուպացված տարածքի չափերը կարող են փոխվել, սակայն պաշտպանության նախարարության հաշվարկները ցույց են տալիս օկուպացված տարածքի հենց այդպիսի չափերը։